Բարի օր։ Այսօր ձեզ համար նախապատրաստել եմ մեկ հոլովակում, թե ինչպես եմ ես պատրաստելու ապուխտ և չորացնելուց հետո նույնպես տեսքը կտեսնեք։ Չնայած մի փոքր շտապել եմ ձեզ ցույց տալ, այն դեռ 1-2-3 օր պետք է չորանար, բայց ամբողջ գործընթացը մանրակրկիտ կտեսնեք հոլովակում։ Ապուխտ պատրաստել երևի թե գիտեն բոլոր տնային տնտեսուհիները։ Այնքան էլ բարդ գործընթաց չէ, միայն պետք է ունենանք քար համբերություն, որպեսի փուլ առ փուլ պատրաստենք ապուխտը։ Նախ ապուխտ պատրաստելու համար մեզ հարկավոր է տավարի փափկամիս և շատ կարևոր է, որպեսի լինի անյուղ և մսի արանքում ջլակտորներ հանկարծ չլինեն, որպեսի միսը արդեն ծանոցի տակ դնելիս չկտրվի չառանձնանա, այսինքն միսը պետք է լինի մեկ ամբողջական նորմալ ֆիլե։ Օգտագործելու ենք խոշոր աղ, աղը պետք է չխնայել, շատ առատ աղ ենք լցնում, ցանկալի է լինի ապակիա ամանի մեջ, որպեսի պլասմասի հետ շփվելուց աղը, ինչ-որ քիմիական ռեակցիաներ չառաջանան, այդ պատճառով վերցրեք ապակիա աման, ներքևում լցրեք խոշոր աղ, շատ-շատ լցրեք այնպես, որ ամբողջությամբ միսը ծածկվի աղով։ Մեզ մնում է միայն փակել բերանը և սպասել 3-ից 4 օր։ Արդեն անցել է 4 օր, բայց ես ձեզ զգուշացնեմ, որ այս ջուրը, որը որ տեսնում եք նրանից դուրս եկած, ես 2 օր անց թափել եմ այս չափի ջուր, այսինքն շատ-շատ։ Եվ լվանում ենք հոսող ջրի տակ, ծորակի ջրի տակ, հոսող, երկար ժամանակով լվանում ենք, միսը բավականաչափ պնդացել է և մի փոքր մքացել է, դա նորմալ է, ովքեր առաջին անգամ են պատրաստում, գույնից և պնդությունից հանկարծ չմտածեք, թե միսը փչացել է, ընդհակառակը հենց այդպես էլ պետք է լինի։ Եվ չորացնում ենք կամ խոհանոցային անձերոցիկով, կամ սրբիչով և դնում ենք ծանրոցի տակ։ Ես սովորական խոհանոցային տախտակի վրա փռում եմ սրբիչը, մաքուր սրբիչ, վրան դնում եմ մսակտորները, նորից մեկ այլ տախտակով ծածկում եմ վրան, որպեսի հարս լինի, ուղիղ լինի և մոտավորապես 10 կիլոգրամ կշրող ծանրոց պետք է դնել։ Դնում ենք ծանրոցի տակ և պահում ենք մոտավորապես 1-2 օր։ Կարող եք 1 օր գիշերը դնել և հաջորդ օրը 3 օր անհանել, գոնե 24 ժամ պետք է մնա ծանրոցի տակ, քանի որ միսը այդքան էլ հաստ չէ, բայց եթե մսակտորը բավականին հաստ է, գոնե 2-3 օր թողեք ծանրոցի տակ։ Եվ ամենասովորական եղանակով 1-2 օր անց հանում ենք ծանրոցի տակից, տեսեք արդեն մի փոքր պնդացել է և բարակել է։ Եվ թելերը անցկացնում ենք, որպեսի կարողանանք գեղեցիկ կախել։ Կախում ենք սենյակային ջերմաստիճանում այնքան ժամանակ, մինչև կչորանա։ Կախված տան ջերմաստիճանից մեկի մոտ չորանում է 2 օրում, մեկի մոտ 3 օրում, մեկի մոտ 8-ից 9 օր հետևում, մինչև միս ամբողջությամբ չորանում է։ Ինձ մոտ ընդամենը 2 օր անց արդեն միսը բավականաչափ չոր է։ Եվ ինչից ենք հասկանում, որ արդեն պատրաստ է մսակտորը, որպեսի պատրաստենք չամանը և կսենք։ Երբ որ արդեն ավելորդ աղը դուրս է տալիս ներքևի և վերևի հատվածներից, անընդհատ ձեռք եք տալիս ամեն օր, տեսնում եք օր-օրի և էլ ավելի մկանում է և փոխում է գույնը, պնդանում է, ուրեմն արդեն պատրաստ է։ Տեսեք, ինձ մոտ 2 օր անց արդեն հենց այսպես մկացել է, պնդացել է և ավելորդ աղը դուրս է տվել։ Աղը լվանալու կարիք չկա, դա նորմալ է։ Սկսում ենք պատրաստել կեղևը, որի համար օգտագործում եմ մի շարք համեմունքներ։ Հենց այս չափի 2 կտորի չաման պատրաստելու համար ինձ պետք են հետևյալ համեմունքները։ 1 լիքը ճաշի գդալ ալյուր, դա անհրաժեշտ է, որպեսի խյուսը պինդ լինի, հավաքված լինի և չորանալուց հետո չճաքի։ Աղը հարկավոր է ընդամենը կես թեյ գդալ, քանի որ միսը արդեն բավականաչափ աղի է։ Կարևոր բաղադրիչն է
երկու լիքը ճաշի գթալ կարմիր քաղցր աղացած պղպեղ, երկու լիքը ճաշի գթալ չաման է անրաժեշտ, ես վերցնում եմ մեկ ճաշի գթալ աջիկա համեմունքը, չորացված և ոչ թե պատրաստված, չոր աջիկայի համեմունքը, դա կարող եք նաև չավելացնել, ավելացնում եմ կես թեյ գթալ քրքում, դա էլ իր հերթին ապահովում է գեղեցիկ գույնը և համը, սև աղացած պղպեղ եմ ավելացնում և բնականաբար սխտոր, որը անբաժանելի մասն է կեղևի համար։ Վերցնում եմ երկու կտորի համար 7-ից 8 ատամիկ սխտոր։ Եվ կարող եք սխտոր չունենալու դեպքում նաև ավելացնել սխտորի փոշին, բայց հենց այսպես ավելի համը զգացվում է սխտորի, թարմ սխտորով ես միշտ պատրաստում եմ։ Եվ մեկ կարևոր բան եւս, երբ որ արդեն կեղևը պատրաստեք եւ պատրաստի խյուսից մի փոքր փորձեք, եթե ունի դառնություն, անպայման 1-2 հատ մեխակ, մեխակի չորացված սերմ ավելացրեք, դա կօգնի դուրս հանել ավելորդ դառնությունը։ Եվ պատրաստի փոշի զանգվածի վրա ավելացնում ենք գոլ ջուր, ոչ եռացված է անհրաժեշտ և ոչ էլ սառը, գոլից մի փոքր տաք ջուր ենք ավելացնում, քիչ-քիչ ավելացնում ենք պարբերաբար խառնելով, երբ որ արդեն կտեսնեք պինդ խյուսանման զանգված է ստացվել և անպայման պետք է սպասենք մոտավորապես 10-15 րոպե անդադար խառնելով, քանի որ չամանը ունի ուռելու հատկություն, ընթացքում, որպեսի պինդ ստացվի, էլի կարող եք մի փոքր ջուր ավելացնել, արդեն ընթացքը ձեզ ցույց կտա, ինչքան հեղուկ է պետք ավելացնել, տեսեք գույնն էլ ինչքան գեղեցիկ է ստացվել, խառնում եմ, սպասում եմ մի փոքր, մինչև ինչքան պետք է ուռի չամանը այդ չափ ուռի, ավելացնեմ եւս հեղուկ եւ խյուսը արդեն պատրաստ կլինի, կարող եք սովորաբար ես բաստուրմա պատրաստելիս շատ չափաբաժնով եմ պատրաստում այս կեղևի համար նախատեսված համեմունքները, որպեսի մեկ օր կամ մեկ գիշեր հենց միսը դնեմ և թողնեմ մեր լեզվով ասած չամանի մեջ, որպեսի մնա գոնե 24 ժամ, այդպես ավելի լավ են ներծծում համեմունքները, բայց քանի որ մսակտորները բարակ են և այդքան էլ տաք չէ հիմա այն ջերմաստիճանը չէ, որպեսի շատ արագ չորանան, կսկսի ներծծվել համեմունքները և ընթացքում կչորանա, ուստի ես չեմ թողնում մեկ օր չամանի մեջ, բայց եթե պատրաստում եք շատ չափաբաժնով և ձեզ մոտ միսը էլ ավելի հաստ է, պատրաստեք և թողեք գոնե 24 ժամ մնա այս համեմունքներով պատրաստված խյուսի մեջ, այդպես ավելի համեղ կստացվի։ Եվ այսպես խորհուրդ կտամ, եթե ձեզ մոտ բաստուրմայի համար նախատեսված մսակտորը շատ-շատ ավելի հաստ է, քան ինձ մոտ պատրաստվող մսակտորը, անպայման 1 օր կամ 24 ժամ կամ գոնե 1 գիշեր թողեք այս խյուսի մեջ, պատրաստեք շատ չափաբաժնով, մսակտորը անպայման դրեք խյուսի մեջ, լավ ծածկեք ամբողջությամբ, պատեք խյուսով համեմունքներով, որպեսի համերը շատ լավ ներծծվեն, քանի որ մսակտորը հաստ է։ Եվ այսպես գեղեցիկ պատում եմ չամանով և կախում եմ սենյակային ջերմաստիճանում, կչորանա մոտավորապես 3-4 օրում, կարող է մի փոքր ավելի շատ, և սպասում ենք համբերատար մինչև կչորանա, բայց քանի որ ես ուզում էի տեսանյութը շատ ավելի շուտ ներկայացնել ձեզ, անցել է ընդամենը 2-3 օր, ինձ մոտ դեռ բավականաչափ չոր չէ, գույնն էլ շատ գեղեցիկ է ստացվել, գրեթե չորացել է, փորձեցի ուղակի կտրել և ձեզ ցույց տալ ինչպես է պատրաստվում ապուխտը ինձ մոտ, բայց հետո նորից կախելու եմ եվս 4-5 օր, որպեսի շատ լավ չորանա, պարտադիր շատ լավ չորացրեք և հետո կարող եք նաև պահել և սառնարանում և սառցախցիկում, ոչինչ չի լինում, բայց նախապես անպայման պատեք ցելոֆանով կամ ինչ-որ հարմար սառցանի համար նախատեսված տոպրակներով, որպեսի շատ չխոնավանա, և սառցանից հանելուց հետո 1-2 օր նորից կախեք, որպեսի վրայի կեղևը լավ չորանա։ Ահա եւ վերջ, իմ շատ սիրելի հետևորդներ,
պատրաստ է մեր համեղ ապուխտը։ Փորձեք պատրաստել, շատ հեշտ է, բոլորիդ մոտ էլ անպայման կստացվի շատ մեծ ցանկության դեպքում։ Վայելեք տեսանյութը եւ հաջորդիվ ձեզ սպասվում է համեղ մսի սուջուխի իմ տարբերակը, որը եւ շատ-շատ համեղ է ստացվում։ Եթե նկատեցիք, բաստուրմաներից այն կողմ չորանում էր նաեւ սուջուխը։ Կսպասեմ մոտավորապես 5-ից 10 օր, մինչեւ շատ լավ կչորանա եւ արդյունքը ձեզ կներկայացնեմ տեսանյութի տեսքով։ Բարի ախորժակ, ցտեսություն։